Պարոն Քերոբյան, վերջ սեպտեմբերյան դեպքերից հետո Ջերմու քաղաքը դարձել է սահմանային, հա, սահմանը շատ մոտեցել է Ջերմու քաղաքին։ Ամուրսարի հանքը եւս մոտ է Ջերմու քաղաքին։ Արդյոք մտավախություն չկա, որ Ամուրսարի հանքը եւս կարժանանա Սոտկի հանքի ճակատագրի մի օր։ Գիտեք, մենք ապրում ենք բավական դժվարին ժամանակահատվածում ամբողջ երկրագնդի համար, ամբողջ աշխարհի համար, եւ մարտահրավերներն ամենուր են։ Հիմա մենք հենց այդ տեսանկյունից խնդրին մոտենալով կարծում ենք, որ մարտահրավերներին դիմագրավելու լավագույն ձևը տնտեսապես հզոր լինելն է, եւ այսօրվա այս նախագծի ստորագրման կարևորագույն շարժառիթներից մեկը հենց Հայաստանի անվտանգությունը ուժեղացնելն է։ Մենք կարողացել ենք մեր գործընկերների մոտ ձևավորել այն վստահությունը, որ կառավարությունը եւ Հայաստանի Հանրապետությունը ամեն ինչ կանեն, որպեսզի իրենց ներդրումները լինեն ապահով, եւ բնականաբար որոշակի ապահովագրման մեխանիզմներ մենք ներդրել ենք մեր համագործակցության մեջ, որը պետք է նաեւ դրացիչ վստահություն տա գործընկերներին այս ծրագրի իրականացման շրջանակներում։ Կարծում եմ, որ բոլորը անհրաժեշտ չափով կշռել են իրենց ռիսկերը եւ հնարավորությունները, եւ այդ համադրության արդյունքում մենք եկել ենք այսօր այս հանդերգանին, որտեղ կարողացել ենք ապահովել ըստ երևույթին Հայաստանի համար խոշոր չափի ներդրում, բայց պետք է նաեւ նշեմ, որ բոլորս պետք է նկատի ունենանք, որ սա առաջի ներդրումը չի այդ հանքավայրում, մինչ այժմ շատ խոշոր չափի ներդրումներ են տեղի ունեցել արդեն հանքավայրում, որովհետև որոշակի առումով բավական առաջ գնացած է շինարարական աշխատանքները, եւ այստեղ մենք ուղղակի շինարարական աշխատանքների ավարտի մասին ենք խոսում։ Այդ տեսանկյունից նաեւ արդեն արված ներդրումները հաշվի առնելով եւ մնացած ամեն ինչը, կարծում ենք նաեւ, որ նաեւ անվտանգությունը այդ տարածաշրջանի ամրապնդելու համար է նաև այս ծրագիրը, որպեսզի տնտեսական ակտիվությունը կարողանա այդ համայնքներում անհրաժեշտ աշխատությունը գոյացնել։ Շնորհակալություն։